Արցախում բողոքի ցույց էր երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակելու պահանջով։ Մայրաքաղաք Ստեփանակերտի Ազնավուրի հրապարակում տեղի ունեցող ակցիան կազմակերպել էր Ռոբերտ Քոչարյանի աջակիցների միությունը։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործով թե դատավորի ընտրությունը, թե դատավարության ամբողջ ընթացքն ու կայացած վճիռը եղել են օրենքի կոպիտ խախտումներով։ Փաստաբանի խոսքով նախագահ դատավորը չի պատասխանել մի շարք հարցերի։ Դատավարությունը խայտարակ դատավարություն է եղել, որոշումը կայացված է եղել խայտարակ խախտումներով, աննախադեպ խախտումներով։ Պաշտպանը խոսում է նաև հաճախ շահարկվող 0038 հրամանի մասին, ասում է, որ այն կանխել է բանակի ներգրավվածությունը քաղաքական գործընթացներին։ Ըստ Ալումյանի, այդ հրամանը եւ մարտի 1-ի գործը իրար հետ կապված չեն։ 2008-ի փետրվարի վերջին հստակ տեղեկություններ են եղել, որ բանակը փորձում են ներքաշել ցույցերի մեջ, որպեսզի զենքը ուղղի գործող իշխանությունների դեմ։ Պոնցիոն փոխնախարարներից մեկը, այդ խռովարար փոխնախարարներից մեկը Մելքոնյանը ասաց, որ այո, այդ օրերին հատուկ գնդի 80%-ը արդեն պատրաստ էր եղել, պատրաստ էր արդեն անցնել ցուցարարների կողմ։ Ալումյանը խոսում է նաև օգոստոսի 17-ի վարչապետի հայտարարության մասին։ Փաշինյանն ասում էր, մարտի 1-ի գործը բացահայտված է։ Պաշտպանը հարցնում է, արդյոք երկրորդ նախագահին կալանավորելն էր բացահայտումը։ Երկար է մտածել իր արտահայտության համար եւ առաջին անգամ պաշտոնապես է ասում, երկրորդ նախագահի դեմ կատարվող գործողությունները քաղաքական հետապնդում են։ Եթե նույն իրավիճակում մի մարդու նկատմամբ օրենքը կիրառվում է բոլորովին այլ կերպ, քան մինչև այդ է կիրառվելու, դրանից հետո է կիրառվելու, սա կարող է հիմք հանդիսանալ մտածելու, որ այստեղ ոչ թե օրենքի խնդիր կա, ոչ թե իրական քրեական հետապնդման խնդիր կա, այլ կամ հաշվեհարդարի խնդիր կա, սա քաղաքական հետապնդում է։ Մարդու իրավունքների եվրոպական դատարան դիմելու համար գանգատն արդեն պատրաստ է եւ մոտ օրերս կուղարկեն։ Ալումյանը վստահ է, Հայաստանում տեղի ունեցող դատավարությունը Ստրասբուրգում արժանի գնահատական կստանա։ Հայկ Նավասարդյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։ Քոչարյանի փաստաբան այսօր նաև հաստատել է տեղեկությունը, որ այս շաբաթ Փաշինյանի խորհրդական նշանակված գեներալ Արշակ Կարապետյանը մարտի 1-ի գործով ցուցմունք է տվել Ռոբերտ Քոչարյանի դեմ։ Ասեմ, որ այո, կա այդպիսի բան, որ տվյալ անձը ցուցմունք է տվել պարոն Քոչարյանի դեմ։ Նաև Արշակ Կարապետյանը եղել է այդ թիվ 0038 հրամանի հիման վրա Յուրի Խաչատուրովի տեղակալներից մեկը։ Թե ինչու է հիմա նշանակվել խորհրդական, այդ ես չեմ կարող մեկնաբանել, բայց ես կարող եմ միայն ենթադրել որոշ գործերից ունեցած իմ դառը փորձից ելնելով, որ երբեմն այդպիսի նշանակումներով խրախուսվում է որոշակի վարկագից քրեական գործի շրջանակներում, այսինքն պայմանով, որ քրեական գործի շրջանակներում այս կամ այն անձը որոշակի վարկագից կդրսևորի, իրեն տալիս են որոշակի արտոնություններ։ Մանվել Գրիգորյանին ազատ արձակելու դեմ բողոքող քաղաքացիները առավոտից փակել էին Երևան Արմավիր ավտոճանապարհի Էջմիածին տանող հատվածը։ Շաբաթօրյակի նման մարդիկ բան են անում, ուզում են այդ աղբը դուրս շպրտեն։ Հիմա հավաքվում են աղբի համար։ Լավ է, ի՞նչ իմանեն։ Թողեք, թողան իրանց գանձին, իրանք տանեն պահեն, մենք չենք ուզում։ Հազի վեշմազենցին մի քիչ ուզում է հանգիստ աղբի, կարմա հրապարակում իա երեխու այդ մանգա, էլի մանվել։ Իրավունք չունեն ազատ արձակել մարդու, ով 25 տարի դիկտատուրայի ռեժիմում պահել է քաղաք Էջմիածինը, թալանել է հայկական բանակը, կերել է պետական բյուջեն եւ նման մարդը դեռ քարորիա պատերազմի վերքերն էլ են թարմ։ Այո, բոլոր մարդիկ, ովքեր մասնակցել են քարորիային, ես երաշխավորում եմ, ես մասնակցել եմ ու տեսել եմ, ով է Մանվել Գրիգորյանը այնտեղ եղել։ Հավաքվածները նշում են, որ ակցիաները շարունակելու են այնքան ժամանակ, մինչև Գրիգորյանի նկատմամբ կրկնի խափանման միջոց ընտրվի կալանքը։ Էջմիածնի քաղաքապետի հետ հանդիպումն են նրանց չի գոհացնում։ Ճանապարհը փակողների շարքում միայն էջմիածինցիներ չեն։ Բախ են կապրը սաղ կյանքով։ Հերիքելա բոլելա, վերջ արդեն ամեն ինչի, միչե վերջ պայքարելու են, միչե վերջ Էջմիածնեի կողքին եմ ըլնելու։ Պետք է կյանքսը կտամ, չէ՞։ Ինքնասիրության արտասաղ։ Այո, միչեվ չմնալու ինքնասիրություն ունի ստեպը տիլնի։
Հերիքելա բոլելա։ Ազգի դավաճանի տեղը բանտախուցն է։ Ցավոք սրտի երևի միակ դեպքն է, որ կհամաձայնվեմ։ Պետք է մեր պետությունում լիներ մահապատիժ, որ նրան գնդակահարեին։ Այո, նրա սպանած մարդիկ, ջնջիլներով կապած մարդիկ, այդ ամենը այս չի մոռացվելու։ 1 րոպե նրա ազատությունը, դա ոնց որ մեր հանդեպ, չգիտեմ ինչ լինի, դա ոնց որ մեզ վիրավորեն դրանով։ Բնակիչների համար դա տարանի որոշումն անընդունելի է։ Իրենց խոսքով ազատվել էին վախի մթնոլորտում ապրելուց, հիմա նորից վերադառնալու են դրա։ Մանվել Գրիգորյանի էջ միացնում չապրել է նրանց չի հանգստացնում։ Դատախազությունը ստացել է դատարանի որոշումը, այն համարվում է ոչ հիմնավոր, եւ դատախազությունը վերաքննիչ բողոք է ներկայացնելու դատանի որոշման դեմ։ Դատախազության որոշումն էլ չգոհացրեց ցուցարարներին։ Ուրեմն կսպասեք մինչև անձամ ջան։ Եթե ձեր դիրքորոշումը է դա, ես միշտ մի դիրքորոշում ունեմ։ Եթե ժողովուրդը սենց ասում, սենց պետք է լինի։ Ուրիշ տարբերակ չկա։ Ուրեմն կմնանք այնքան ժամանակ, մինչև գան։ Բայց եթե հոգնեք, գնաք, ես էլ ձեզանից եմ նեղանալու։ Վարչապետի պաշտոնակատարը չեկավ ցուցարարների մոտ։ Նա Վանաձորում հայտարարեց, որ էջ միածնի ցույցը քաղաքացիների իրավունքն է։ Իմ կարծիքը այն է, որ քրեական գործի նախաքննությունը ամեն դեպքում պետք է շուտապույտ ավարտվի եւ դատախազություն տեղի ունենա։ 10 ցուցարար հանդիպեց Վալերի Յոսիպյանի հետ։ Ճանապարհներ չեն փակի, հանրահավաքներ էլ կարվեն էջ միացնում, որ քաղաքացիների տեղաշարժման իրավունքը չխախտեն։ Աքսանա Հայրապետյան, Ջուլիետա Մարկարյան, Հայլուր։ Սահմանի շաբաթվա ամփոփումը Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է մոտ 200 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 2000 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հիմնականում ձեռնպահ են մնացել պատասխան գործողություններից եւ անհրաժեշտ քայլեր ձեռնարկել մարտական դիրքերի պահպանությունը հուսալիորեն կազմակերպելու համար։ Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանն ընդունել է ԱԱՀ տնօրեն Արթուր Վանեցյանին, հանդիպմանը, որին մասնակցում էր նաև Արցախի ԱԱՀ տնօրեն Սամվել Շահրամանյանը, քննարկվել են անվտանգության հարցերում հայկական երկու պետությունների գործակցությանը վերաբերող հարցեր։ Տաջիկստանի նախագահ Էմոմալի Ռահմոնը ստորագրել է ՀԱՊԿ նոր գլխավոր քարտուղարի պաշտոնում Բելարուսի ներկայացուցիչ Ստանիսլավ Զասի նշանակման բացթաթուղթը։ Զասի տեխնատության աջակցելու մասին նա հայտնել էր դեռ Դուշանբեում, հիշեցնեմ, որ երեկ էլ Բելարուսի նախագահ Լուկաշենկոն էր ստորագրել այս փաստաթուղթը։ Նշեմ, որ ՀԱՊԿ գլխավոր քարտուղարն ընտրվում է կոնսենսուսով։ Facebook-յան հավելվածները կարող են մարդու մասին գրեթե ամեն ինչ կորզել։ Չաթեր ավտոմատ կերպով կարդալն ու հարգեղած դեպքում տարածելն անհնարին չէ։ Facebook-ը փորձում է իր չաթերը վերահսկելով ավելի կանխատեսելի դառնալ։ Փորձագետ Սամվել Մարտիրոսյանը նշում է, Facebook-ը տվյալները կարող է վաճառել երրորդ կողմին։ Հիմնականում արվում է առանց նշելու օգտատիրոջ անունը եւ այլ մանրամասներ։ Տվյալները կարող են գործածվել գովազդային եւ մարքեթինգի նպատակով։ Դա փորձում են օգտագործել, օրինակ, կանխարգելելու մանկապիղծների, որսը, ուրեմն անչափածների հետ կապված։ Չաթերը ստուգելը իր դրական կողմն էլ ունի։ Փորձ է կանխարգելել ինքնասպանությունները, դա ինչ-որ նոր ծրագիր է, փորձում են այսպես մարդու տրամադրությունը հասկանալ, եթե ինչ-որ մի բան է, ինչ-որ ձևով իմաց տալ իր անկերներին Facebook-ում։ Վերջին փոփոխությունները եղան այն, որ սեքսուալ հետապնդումներն են փորձում կանխարգելել եւ նույնիսկ այսպես մեղմ ինչ-որ ֆրազները, որոնք այսպես երկակի կարող են անցալվել, կարող են բերել ուրեմն արգելափակման։ Ապահով չէ չաթով նկարներ, անձնական տվյալներ, հասցե բանկային հաշիվներ ուղարկել ընկերոջը։ Նման դեպքում կարող է արտահոսք լինել եւ նամակները հասնել նաեւ մյուս ընկերներին։ Եթե նույնիսկ դուք ջնջեք ձեր նամակները, Facebook-ը չի ջնջում։ Հնարավորին ապահով տարբերակը գաղտնի նամակագրությունն է։ Timer դնել, այսինքն օրինակ նշել, որ կես ժամ հետո ջնջվի, այսինքն դու գոնե համոզված ես, որ այն քո բարեկամը, որ ուղարկել ես, նույնիսկ եթե ինքը մոռաց կոդը, իր մոտից ավտոմատ կջնջվի այդ ամենը, հա։ Սոցցանցերում գրանցվելի ստեղծվում է մարդու ստվերային պրոֆիլ։ Մարդու տվյալները հավաքագրվում են եւ պարզ չէ, թե ինչ նպատակով են գործածվում։ Ընդ որում տվյալները մաքրելու համար սոցկայքից ջնջվելը բավարար չէ։ Facebook-ը թույլ է տալիս ձեր բոլոր տվյալները հետո ներբեռնել, այսինքն դու կարող ես օրինակ մտնել կարգավորումները ու ասել բոլոր իմ օրինակ նկարները, որ ես հա, ջնջել ցարած կամ նախորդ ուղղակի տենց արխիվացնում եք եւ այլն։ Եվ այնտեղ կարող եք ձեր հաղորդագրություններն էլ քաշել, այսինքն այն SMS-ները, որ դուք ջնջել եք ձեր հեռախոսից, Facebook-ում կպահպանվեն եւ տենց մե խինդ մե ուղղակի։ Կախվածություն ունեցողները հաճախ սոցկայքերին տալիս են այն ինֆորմացիան,
որը կարող է օգտագործվել իրենց դեմ։ Ռուս-ֆիննական սահմանին հանդիպել են ձմեռպապն ու Սանտա Կլաուսը, փոխանակվել են նվերներով և հայտարարել տոնական օրերի մեկնարկը։ Հանդիպմանը ներկա են եղել նաև էլֆերն ու օգնականները։ Ի դեպ, Ֆինլանդիայում ձմեռպապին անվանում են Յոուլուպուկի։